Բա Ագապին ուր է? Դե Պոնտին մտածեց, որ լսած կլինեք, դրա համար ասեց, որ գամ։ Արագ խոսեք, ինչ է եղել։ Այդ ո՞նց է լինում, որ ես իրավիճակներում հայտնվում ես։ Ո՞նց է լինում, որ հենց մի բան լինում է, գալիս ես։ Երեխեն, ո՞նց է Պոնտի։ Զարուհիս ինչ է եղել։ Նոր եմ իմացել։ Բա ուր է իր բաբ։ Ասում են ամբողջ քաղաքն է այս մասին խոսում։ Ասա, Պոնտի, լսում եմ։ Այդ ես եմ քեզ լսում։